Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության Արիտուն հայրենաճանաչության ծրագրի շրջանակներում Հայաստան այցելած պատանիները 10 օր շարունակ ապրում են հայկական ընտանիքներում և 4 օր ճամբարում։ Յուրաքանչյուր տարի մեծանում է այս ծրագրի շրջանակներում Հայաստան այցելել ցանկացողների թիվը։ 2009-ից 2016 թվականների ընթացքում ծրագրին մասնակցել է շուրջ 7000 սփյուռքահայ պատանի և աղջիկ։ Արիտուն ծրագիրը կարծես խորհրդանշում է հայրենիք սփյուռք գործակցության ողջ գաղափարախոսությունը, նպաստել աշխարհասփյուռ հայերի ազգային ինքնության պահպանմանը, ամրապնդել հայրենիքի հետ կապն ու հող նախապատրաստել հայրենադարձության համար։ Տպավորիչ և անմոռաց են երեխաների համար շփումները երկրի նախագահի, ղեկավարության և արվեստի գործիչների հետ։ Նրանք գնում են հայրենիքից անպայման վերադառնալու պայմանով Հայաստանը իրենց սրտում տանելով։ Սփյուռք ամառային դպրոց ծրագրի շրջանակներում իրականացվում է սփյուռքի մասնագետների պատրաստում և վերապատրաստում 5 ուղություններով. Հայոց լեզվի, արևելահայերեն և արևմտահայերեն արագացված դասընթացներ, սփյուռքի հայկական կրթօջախների ուսուցիչների և կրթական գործի կազմակերպիչների վերապատրաստում, լրագրողների ամառային դպրոց, երիտասարդ առաջնորդների և համայնքային գործի կազմակերպիչների վերապատրաստման ամառային դպրոց, ազգային երգի, խմբավարների և պարի ուսուցիչների վերապատրաստման դասընթաց։ 2012 թվականից իրականացվող ծրագրին արդեն մասնակցել է 1000-ից ավելի սփյուռքահայ աշխարհի ավելի քան 40 երկրից։ Ծրագրի հիմնական նպատակն է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված տարբեր միջոցառումների իրականացման միջոցով հայկական ու համաշխարհային հանրությանը 20-րդ դարի ամենախոշոր ոչրագործության մասին տեղեկացնելը, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը նպաստելը։ Վերջին 3 տարիների ընթացքում իրականացվել են բազմաթիվ միջոցառումներ, հավաքներ, համաժողովներ, քննարկումներ, մշակութային միջոցառումներ, հրատարակվել են նաև հայոց ցեղասպանությանը նվիրված բազմաթիվ գրքեր։ (2009) թվականից իրականացվում է «Մեր մեծերը» ծրագիրը, որը լուսաբանում է հայ հայտնի անհատների կյանքն ու գործունեությունը։ Ծրագրի շրջանակներում սփյուռքի կրթամշակութային օջախներում, ինչպես նաև հայաստանյան բուհերում և դպրոցներում կազմակերպվում են մեծարման միջոցառումներ, շարադրությունների մրցույթներ, հրատարակվում են գրքույկներ, պատրաստվում խտասալիքներ և այլն։ Հայապահպանությանը, հայ մշակույթի պահպանմանը նպաստող կարևոր ծրագրերից է «Իմ Հայաստան» համահայկական մշակութային փառատոնը, որն անցկացվում է 2 տարին 1։ Փառատոնի նպատակն է Հայաստան սփյուռք Արցախ մշակութային գործակցության խթանումը և զարգացումը, մշակույթի միջոցով ազգային ինքնության պահպանումը, զբոսաշրջությամբ խթանումը, Հայաստան սփյուռք մշակութային կապերի և համագործակցության ընդլայնումը, նոր գեղարվեստական համույթների և տաղանդավոր անհատ կատարողների հայտնաբերումը։ Փառատոնի շրջանակներում իրականացվում են «Պարարվեստի օրեր», «Ասմունքի համահայկական փառատոն» Շուշիում, «Երկչախմբային արվեստի օրեր», «Դուդուկի և հայկական այլ նվագարանների փառատոն», «Հայ երգի օր»։ Մշակութային նորույթ էր Կոմիտաս փառատոնի կազմակերպումը, որի բուն նպատակն է մեծն Կոմիտասի երգն ու երաժշտությունը, ժառանգությունը սփյուռքի սեփականությունը դարձնելը։ Այն նպաստում է նաև օտարների շրջանում Կոմիտասյան արվեստի հանրահռչակմանը, բազմաշնոր հանճարի անցած ուղուն նորովի արժևորմանը, նոր լույսի ներքո եղերնը վերապրած արվեստագետի կերպարի ճանաչմանը, սփյուռքում հայ մշակույթի և մշակութային ինքնության պահպանմանը, Հայաստան-Արցախ սփյուռք կապերի ամրապնդմանն ու զարգացմանը, մշակութային կապերի խորացմանը։ Համաշխարհայնացման և աշխարհաքաղաքական նոր զարգացումների պայմաններում այսօր մեծացել է ուծացման վտանգը։ Աշխարհատարած հայության հիմնախնդիրներն էլ ըստ տարածաշրջանների տարբեր են։ Հայկական սփյուռքի տարբեր հատվածներում
ԱՊՀ երկրներ, Լատինական Ամերիկա և Ավստրալիա, մերձավոր սփյուռքի երկրներ իրականացվել և իրականացվում են հատուկ կրթամշակութային ծրագրեր, որոնց շրջանակներում կազմակերպվում են ուսուցիչների վերապատրաստում, մշակութային տարբեր միջոցառումներ, փոխադարձ այցելություններ, հեռակոնֆերանսներ և քննարկումներ, հետազոտություններ, հայ համայնքների վերաբերյալ ֆիլմերի նկարահանումներ, ճանաչողական այցելություններ, կրթամշակութային բազմաթիվ ձեռնարկներ։ Աշխարհի տարբեր մասերում գործող 35-ից ավելի համահայկական կառույցներ սերտորեն գործակցում են Սփյուռքի նախարարության հետ։ Սփյուռքի նախարարությունը հայապահպանության, հայրենիք սփյուռք գործակցության ընդլայնման և խորացման նպատակով ամրապնդում է կապերը համահայկական կառույցների հետ, իրավական հիմքեր ստեղծում համատեղ ու երկարատև համահայկական ծրագրերի իրականացման համար։ Այն նպատակ է հետապնդում նպաստելու Հայաստանի հետ սփյուռքահայության, հայկական կառույցների հետ կապերի ամրապնդմանը և զարգացմանը, համահայկական ծրագրերի մշակման ու իրականացման գործում անհատների հայկական կազմակերպությունների մասնակցության շրջանակի ընդլայնմանը, նաև սփյուռքի համար մասնագետների պատրաստման և վերապատրաստման համակարգի շարունակական կատարելագործմանը։ Ծրագրի շրջանակներում համագործակցության հուշագրեր են ստորագրվել 6 համահայկական կառույցների հետ։ Համահայկական կառույցների հետ համատեղ և նրանց աջակցությամբ կազմակերպվում են մի շարք գիտաժողովներ, համաժողովներ և մշակութային միջոցառումներ։ Նրանք մշտապես աջակցություն են ցուցաբերում Հայաստանում հաստատված սիրիահայերին և իրաքահայերին։ Սփյուռքի նախարարությունը նախաձեռնել է նաև համայնքային օրեր Հայաստանում ծրագիրը, որի շրջանակներում կազմակերպվել են Ստամբուլի հայ համայնքի մշակութային օրերը Հայաստանում, Իրանահայ համայնքի օրեր, Սիրիահայ համայնքի օրեր, Այնթափի օրեր, Նոր ջուղայի օրեր և այլ ծրագրեր։ Համայնքն այդ օրերին կարծես յուրօրինակ հաշվետվությամբ է հանդես գալիս հայրենիքում։ Ձգտում են իրենց տարիների գործնեության արդյունքները, կուտակած փորձն ու ծրագրերը պատշաճ ներկայացնել հայրենիքում։ Հայապահպանության թերևս ամենահզոր զենքը լեզուն է։ Նախարարության աջակցությամբ հայկական կառույցների հետ համատեղ անցնող տարիների ընթացքում ստեղծվել է մոտ 300 մեկորյա դպրոց ԱՊՀ-ում եվրոպական երկրներում։ Կրթօջախներին տրամադրվել են դասագրքեր և մեթոդական ձեռնարկներ։ Կազմակերպվել են մեթոդիստ ուսուցիչներ, գործողումներ տարբեր սփյուռքյան համայնքներ, տեղերում հայոց լեզվի ուսուցիչների վերապատրաստման դասընթացների իրականացման նպատակով։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության հետ համատեղ իրականացվում են սփյուռքի կրթօջախներին ուսումնական, մեթոդական գրականության, ուսումնաօժանդակ նյութերի տրամադրման, սփյուռքահայ ուսուցիչների վերապատրաստման, հայոց լեզվի համահայկական օլիմպիադաների, հայագիտական գիտելիքների մրցույթների կազմակերպման պետական ծրագրերը։ Նպատակն է սփյուռքում գործող ամենօրյա և մեկօրյա դպրոցներին, կրթամշակութային այլ հաստատություններին անհրաժեշտ և օգտակար ուսումնական, մեթոդական գրականությամբ ուսումնաօժանդակ, այդ թվում էլեկտրոնային նյութերով ապահովումը։ Վերջին 3 տարում 150 000 գիրք է արակվել սփյուռք։ Սփյուռքի բազմաթիվ և բազմաբնույթ հիմնախնդիրները գիտականորեն վերհանելու, վերլուծելու, դժվարությունների մեջ հայտնված համայնքային կյանքը լուսաբանելու, համայնքների պատմությունը գրի առնելու նպատակով Սփյուռքի նախարարության կողմից պարբերաբար տրվում են թեմատիկ հետազոտությունների պատվերներ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության, արևելագիտության, գրականության, լեզվի, ինֆորմատիկայի և ավտոմատացման պրոբլեմների, ազգագրության և հնագիտության ինստիտուտների, Երևանի պետական համալսարանին, Նորավանք գիտակրթական հիմնադրամին, Հայաստանի պետական մանկավարժական համալսարանին, Վերադարձ Հայաստան հիմնադրամին, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Ամբերտ հետազոտական կենտրոնին, Բեյրութի Հայկազյան համալսարանի Հայկական սփյուռքի ուսումնասիրության կենտրոնին և գիտական այլ հաստատություններին։ Պարբերաբար կազմակերպվել են այդ հրատարակությունների շնորհանդեսները։
2010 թվականից սկսած յուրաքանչյուր տարի Սփյուռքի նախարարությունը համաշխարհային հայկական կոնգրեսի հետ համատեղ իրականացնում է համահայկական մրցանակաբաշխություններ, առանձնացնելով ուսուցիչներին, կրթօջախները, լրատվամիջոցները, երիտասարդական կազմակերպությունները։ Անցկացվում են ամենամյա մրցանակաբաշխություններ նաև արվեստի, գրականության, լրագրության և գիտության բնագավառներում։ Երկու թվականին Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունը սկսեց հայկական Սփյուռք տարեգրքի հրատարակումը, որտեղ ներառվում են Հայաստանի Հանրապետության պետական կառավարման մարմինների մասնակցությամբ իրականացված միջոցառումները Հայաստան Սփյուռք գործակցության զարգացման քաղաքականության շրջանակներում, ինչպես նաև շուրջ 100 երկրներում գործող հայկական քաղաքական, բարեգործական, երիտասարդական, կանանց, կրթական, հոգևոր, մարզական կառույցների կողմից տվյալ տարվա ընթացքում իրականացված ծրագրերը։ Տարեգիրքը հրատարակվում է 4 լեզվով՝ արևելահայերեն, արևմտահայերեն, ռուսերեն և անգլերեն։ Սփյուռքի նախարարությունը Հայաստանի Հանրապետության և Հայկական Սփյուռքի համար կարևոր նշանակություն ունեցող հիմնախնդիրների լուծման գործում Սփյուռքի համակարգված մասնակցության ապահովման, Սփյուռքի գիտական, կրթական, տնտեսական, մշակութային և այլ ոլորտներում առկա ներուժի հայտնաբերման, համախմբման և արդյունավետ կիրառման նպատակներով 2009-ից 2016 թվականների ընթացքում կազմակերպել է մոտ 100 համաժողովներ, գիտաժողովներ, կլոր սեղան քննարկումներ, հավաք հանդիպումներ։ Համահայկական հարցերի քննարկման և համազգային առաջնահերթությունների հստակեցման յուրօրինակ հարթակ են դարձել Հայաստան Սփյուռք 4-րդ և 5-րդ համաժողովները 2011 թվական և 2014 թվական, որոնք Հայաստան Սփյուռք գործակցության կարևորագույն հանգրվան դարձան, 6-րդը կկազմակերպվի 2017 թվականի սեպտեմբերին։ Առանձնահատուկ նշանակություն են ձեռք բերել նաև Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ կազմակերպված մասնագիտական, իրավաբանների, բժիշկների, սրտաբանների, գրողների, լրագրողների, գործարարների, ճարտարապետների, ոսկերիչների և այլն համաժողովները, որոնց արդյունքում ստեղծված մասնագիտական ցանցերը միմյանց են կապում տարբեր վայրերում գործող մասնագիտական կառույցները, նպաստելով նոր և հեռանկարային նախաձեռնությունների մշակմանն ու կենսագործմանը։ Հիմնադրման առաջին իսկ ամիսներին ստեղծվեց Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության պաշտոնական կայքը, որն աշխարհայ սփյուռքայությանը հնարավորություն է ընձեռում ծանոթանալ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության գործունեությանը։ 2009 թվականից թողարկվում է «Հայերն այսօր» ամենօրյա էլեկտրոնային քառալեզու պարբերականը, որը լուսաբանում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության ծրագրերը, հայկական համայնքներում կատարվող կրթամշակութային, հասարակական, տնտեսական և այլ իրադարձությունները։ 2011 թվականից մշակվել և գործարկվում է Սփյուռքի նախարարության էլեկտրոնային գրադարանը, ստեղծվել և գործում է նաև Հայկական Սփյուռքի պատմության վիրտուալ թանգարան կայքը, որի նպատակն է ներկայացնել Հայկական Սփյուռքի պատմությունը, ներկան և զարգացման հեռանկարները։ Հայկական համայնքներում արևմտահայերենով և արևելահայերենով խոսող Սփյուռքյան երկու հատվածների հաղորդակցությունն ավելի դյուրին դարձնելու նպատակով ստեղծվել և գործածվում է արևելահայերենից արևմտահայերեն և հակառակը առցանց փոխարկիչ ծրագիրը, համահայկական և համայնքային կառույցների, հայկական կրթօջախների, մշակութային կենտրոնների և այլ կառույցների աշխարհի քարտեզի վրա ներկայացնելու նպատակով իրագործվում է վիրտուալ Սփյուռք նախագիծը։ Հաշվի առնելով Հայաստան Սփյուռք գործակցության ամրապնդման և զարգացման, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության գործունեության, ինչպես նաև նախարարության կողմից իրականացվող բազմաբնույթ ծրագրերի լայն լուսաբանման անհրաժեշտությունը, տարբեր հեռուստաընկերությունների հետ պարբերաբար պատրաստվում և հերարցակվում են հեռուստահաղորդումներ, ֆիլմեր, տեսահոլովակներ։ Հայաստան Սփյուռք գործակցության տարբեր ոլորտներում մեծապես կարևորվել են նաև տարբեր համայնքների մասին պատմող հեռուստաֆիլմերի ստեղծման, նախագծերի իրականացման, տեղեկատվական ֆիլմերի հոլովակների պատրաստման, պատվիրման աշխատանքները։ Ես
Սփյուռքի գիտական, կրթական և տնտեսական, մշակութային և այլ ոլորտներում առկա ներուժի հաշվառման և համախմբման նպատակով մշակվել և գործարկվել է տվյալների համապարփակ էլեկտրոնային շտեմարան, որտեղ ամբարվում են Սփյուռքի համահայկական և տարածաշրջանային կառույցների, անհատների և տեղեկատվական ռեսուրսների մասին լիարժեք տեղեկություններ և տվյալներ։ Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարությամբ Հայաստան տեղափոխված Սիրիա հայերի հիմնախնդիրների լուծման համակարգում իրականացնում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ Սփյուռքի նախարարի գլխավորությամբ ստեղծվել և գործում է Սիրիա հայերի հիմնախնդիրները համակարգող միջգերատեսչական հանձնաժողով։ Բարբերաբար կազմակերպվել են Սիրիա հայերի հիմնախնդիրները համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի նիստերը, որ արդեն քննարկվել են 100-ից ավելի հարցեր, վերհանվել հիմնախնդիրները, մշակվել են դրանց լուծման կառուցակարգերը։ Գործում է Սիրիա հայերի 4 հասարակական կազմակերպություն, որոնք էլ իրականացնում են բոլոր բարեգործական ծրագրերը՝ սննդի, հագուստի, ֆինանսների, կենցաղային իրերի և այլնի բաշխում։ Փոքր և միջին զարգացման ազգային ձեռնարկատիրության կենտրոնի միջոցով նրանք ծանոթանում են Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, սովորում մշակել բիզնես ծրագրեր, իսկ լավագույններին տրվում են վարկեր։ Մոտ 1 միլիոն Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարի չափով վարկ է հատկացվել և Սիրիա հայերի կողմից հիմնվել են 100-ից ավելի բիզնեսներ։ Կազմակերպվել է Սիրիայի մշակույթի շունչը Երևանում խորագրով 15 ցուցահանդես տոնավաճառ Սիրիահայ ձեռագործ վարպետների և հրուշակագործների մասնակցությամբ։ Շարունակվում են տնտեսական ինտեգրման ուղղված արդյունավետ քայլերը նախարարությունների միջազգային կառույցների հետ միասին։ Լրագրողների համահայկական 8-րդ համաժողովի մասնակիցների առաջարկով սկզբնավորվեց «Դու ինչ ես անում Արցախի համար» համահայկական շարժումը։ Շարժմանը միացել են Սփյուռքի համայնքային կառույցները, կրթօջախները, գրեթե բոլոր լրատվամիջոցները, հայ և օտարազգի հայտնի դեմքեր։ Հայաստանի Հանրապետությունում ներդրումային ծրագրերում Սփյուռքահայ գործարարներին ներգրավելու համար Սփյուռքի նախարարության կայքում դեռևս 2014 թվականին բացվել է ներդրումներ Հայաստանում բաժինը, որտեղ տեղադրվում են Հայաստանի Հանրապետությունում ներդրումների մասին, ինչպես նաև հարկային և մաքսային օրենսդրությունները, այդ թվում ներդրումներին առնչվող օրենսդրական արտոնությունները։ Այս ծրագիրը առավել ակտիվացավ 2016 թվականի հոկտեմբերից։ Սփյուռքի նախարարությունը տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության, պետական եկամուտների կոմիտեի և Հայաստանի զարգացման հիմնադրամի հետ համատեղ ստեղծել է աշխատանքային խումբ։ Տարվում են աշխատանքներ տարբեր երկրներում գործող հայկական առևտրա արդյունաբերական պալատների հետ ներդրումների ներգրավման ուղղությամբ։ Սփյուռքի գործարաններին ու առևտրա արդյունաբերական պալատներին են ուղարկվում Հայաստանի համար մշակված բիզնես ծրագրերը, ինչպես նաև նրանց տեղեկացվում է Հայաստանում ներդրումներ իրականացնելու բոլոր հարթակների մասին։ Այսօր արդեն ամփոփելով կատարվածը, գնահատելով ունեցած փորձն ու զարգացման նոր հեռանկարները, նախարարությունը շարունակում է համահայկական ծրագրերի իրականացումը, փորձում միավորել ազգի բոլոր հատվածները հայրենիքի շորջ։ Կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Հայրենիս հասած ճանաչում։